Պետական եկամուտների կոմիտեի հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչությունը օրերս բացահայտել է խաղատան ապօրինի գործունեության հերթական դեպքը։ Մասնավորապես վարչություն օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Երևանի Շենգավիթ համայնքի վարչական տարածքում գործում է ընդհատակյա խաղատուն։ Գաղտնի և ծածկագրված եղանակով հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցները իրականացրել են օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Արդյունքում ձեռք են բերվել փաստական տվյալներ և հանգամանքներ, որ Երևանի Բագրատունյաց փողոցի շենքերից մեկի նկուղային հարկում Երևանի բնակիչներ ԱԽ-ի և ԱՄ-ի կողմից փաստացի կազմակերպել և իրականացվել է դրամական շահման հնարավորությամբ խաղարկուղի մասնակցությամբ ոգեր տեսակի թղթախաղ, կենդանի խաղ, որը շահումով խաղերի ինտերնետ շահումով խաղերի և խաղատների մասին Հայաստանի Հանրապետության օրենքով հանդիսանում է խաղատնային գործունեություն։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ խաղատունը շաբաթվա ընթացքում գործել է հիմնականում 2 օր և միայն գիշերային ժամերին։ Եվ քանի որ խաղատունը գործում էր ընդհատակյա, պատահական այցելուներ խաղատան տարածք մուտք գործել չէին կարող։ Ընդ որում, խաղատան գործունեությունն իրականացվել է նախապես մշակված սցենարով։ Կազմակերպիչները խաղի մասնակիցներին և խաղարկողին նախապես տեղեկացնում էին կայանալի խաղի և մասնակիցների կազմի մասին և անձամբ հրավիրում նրանց խաղին մասնակցելու։ Դեպքի առիթով օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում նախապատրաստված նյութերի հիմքով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 180-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Խաղատան կազմակերպիչների ապօրինի գործունեության արդյունքում պետությանը պատճառած վնասը կազմել է 5 միլիարդ 500 միլիոն դրամ։ Միջոցներ են ձեռնարկվում խաղատան գործունեության ընթացքում ներգրաված անձնաշրջանակը պարզելու, ինչպես նաև պետությանը պատճառած վնասի չափը հստակեցնելու ուղղությամբ։ Նշենք, որ շահումով խաղերի, ինտերնետ շահումով խաղերի և խաղատների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն խաղատուն կարող է կազմակերպվել Ծաղկաձոր, Ջերմուկ, Սևան և Մեղրի համայնքների վարչական սահմաններում, ինչպես նաև Երևանի Զվարթնոց օդանավակայանի տարածքում։ Իսկ խաղատուն և շահումով մեքենացված խաղ կարող է կազմակերպվել Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից հավանության արժանացած 40 միլիարդ դրամից ավելի ներդրումային ծրագրի շրջանակում, այդ ներդրումը մեկ վայրում կատարված լինելու դեպքում։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։